Արցախում սպաներն ու պայմանագրային զինծառայողները հնարավորություն ունեն բնակարան գնելու համար անտոկոս վարկ ստանալ ֆինանսավարկային կազմակերպություններից։ Դա հնարավոր է դարձել կառավարության նախաձեռնությամբ։ Արցախի սոցիալական ծրագրերի հիմնադրամը արդեն համագործակցում է մի քանի կազմակերպությունների հետ։ Պայմանագրային զինծառայողների մասով սահմանված է միայն մարտական հերթապահություն իրականացնող անձանց համար։ Առայժմ այս ծրագրից կարող են օգտվել միայն նրանք, ովքեր գրանցված են քաղաքային համայնքներում և չունեն սեփական բնակարան։ Այս ծրագրին մասնակցելու համար սպան կամ պայմանագրային զինծառայողը պետք է սեփականության իրավունքով բնակելի տարածք չունենա, պետք է ունենա բավարար եկամուտներ, որպեսզի կարողանա և մարել վարկը և ընտանիքի նվազագույն շեմը պահպանելով։ Նվազագույն ծախսն ընտանիքի յուրաքանչյուր անդամի համար 50,000 դրամ է, կան նաև սահմանափակումներ գնվող բնակարանի մակերեսի և գնի վերաբերյալ։ Կանխավճարի հարցում բանկն ու դիմողը անհատապես են համաձայնության գալիս, կառավարությունը վճարում է վարկի տոկոսներն ամբողջությամբ, շահառուին թողնելով միայն մայր գումարի մարումը։ Հնարավոր է նաև արդեն վերծրած վարկը տեղափոխել սոցհիմնադրամ և ազատվել տոկոսները վճարելուց։ Մոտ 1 ամսվա ընթացքում Արցախի սոցիալական ծրագրերի հիմնադրամը արդեն 10-ից ավելի դրական որոշում է ունել, գրեթե նույնքան վարկեր էլ սոցիալական ծրագրերի հիմնադրամ են տեղափոխվել Արցախի ներդրումային հիմնադրամից։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, ժամալրատվական։